խոսքը ամենայն հավանականությամբ հակաօդային պաշտպանության մասին է, որը այս պայծառությամբ ամենաթույլն է Հայաստանում եւ ամենակարևորն է, որ հիմա դրա հարցերը միանգամից լուծվեն։ Լուծելով այդ հարցերը շատ մեկ այլ հարցեր բնականաբար հետը լուծվում է եւ Ամերիկայի իշխանությունների վերջին գործողությունները Հայաստանի վերաբերյալ լիարժեք ցույց տվեցին հետևյալը, որ Ամերիկան կանգնած է Հայաստանի կողքին, աջակցում է Հայաստանի ժողովրդավարությանը, Հայաստանի անվտանգությանը։ Մենք նաև հասկանում ենք հետևյալը, որ Ամերիկայի իշխանությունները իրենք մտածում են, որ չեն կարող Հայաստանին օրինակ վաճառել այնպիսի զենք, որից հետո կարողա տարածաշրջանում հիմալ Հայաստանը սկսի ռազմական գործողություններ, բայց իրենք մտածում են, որ կարող են Հայաստանին օգնել, որ Հայաստանը պաշտպանված լինի եւ Հայաստանի վրա հարձակվելը չլինի այդքան հեշտ, ինչպես հիմա է։ Եվ դրա համար էլ Ալիևը մտածում է, թե ինչպես հարձակվի Հայաստանի վրա, եւ Հայաստանի իշխանությունների համար դա որևէ, այսպես ասած, հաճելի չէ, որ այսօր վազենք ռուսների դռները, վաղը վազենք ամերիկացիների դռները, եվրոպացիների դռները, լաց լինենք, որ եկեք մեզ փրկեք, մորթում են, կթողնեն, կմորթեն։ Այո, մի անգամ երես թեքեցին, մեզ կհորշոտեն։ Եթե մենք կարծում ենք, թե Ռուսաստանն է մեր թշնամին, Եվրոպան, Ամերիկան, մենք մինչև այսօր թշնամի չունենք, որ թշնամի ունենայինք տվյալ գերտերություններից, մեզ հիմա թուրքը հորշոտել էր, եւ թուրքի ծրագիրը հետեւյալն է, որ թուրքը կարողանա տիրանալ մեր հողերին, եւ մենք այս տարածաշրջանում չապրենք, չլինենք ընդհանրապես։ Իրեն միջանցք չի հետաքրքրում, իրեն հետաքրքրում է ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքները, եւ ինքը այդ տարածքներին հասնելու համար կանի ամեն ինչ։ Եվ հիմա արդյոք Ռուսաստանը, Ամերիկան, Եվրոպան կթողնեն, որ Ադրբեջանը ինչ ուզենա, ոնց ուզենա ան։ Ռուսաստանի դաշնությունը խառն է Ուկրաինայի հարցերով, եւ այս պատերազմը տարածաշրջանի բավականին մեծ հարվածներ հասցրեց Հայաստանի տնտեսությանը, Ռուսաստանը ոտքից գլուխ քանդվում է, Ռուսաստանից այնպիսի արտագաղթ է, որ երբևիցե նման բան չէր եղել, եւ հայերի արտագաղթը, որը եղել է աշխարհում ամենամեծը, հիմա ռուսներին է, հայերից հետո, այս վերջին տարիների ընթացքում ռուսների արտագաղթը հիմնականում ուղղված է Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա նման երկրներ, որտեղ դեռևս ռուսների առջև դռները չեն փակել եւ ընդունում են ռուսներին, սիրում են ռուսներին եւ ռուսների հետ ունեն լավ հարաբերություններ, բայց դեպի Եվրոպա, դեպի Ամերիկա ռուսների մուտքը փակ է, բայց Ամերիկան ու Եվրոպան դրեցին Պուտինի առջև մի հատ մեծ խնդիր, ասացին հետեւյալը. Այն մարդիկ, ովքեր որ կփախնեն Ռուսաստանից եւ զորակոչից փախած կլինեն, մենք դրանց տալիս ենք ապաստան, թե Եվրոպայում, թե Ամերիկայում, որտեղ ուզում է թող գնան, հանձնվեն, ներկայանան, որ իրենք զորավարից են փախել, չեն ուզում կռվել Ուկրաինայի դեմ, տուն, տեղ, աշխատանք, մի խոսքով ամեն ինչով կապահովեն։ Ռուսների համար նման ծրագիրը ուղղակի խելագարություն է, իրենք միանգամից կվազեն այդ ամեն ինչի հետևից։ Երկե խոսքը վերաբերվում է Ռուսաստանը լքողների, կան հայրենասերներ, որոնք ամեն դեպքում, լինի Պուտինը ճիշտ թե սխալ, զենքը վերցնելու են, գնալու են եւ կռվեն, բայց հիմնականում մեծամասնությունը փախչելու է։ Այսպես ուշադրություն Իրանի նախագահ Ռայսին եւ Էրդողանը ունեցել են հանդիպում, զրույց, եւ Իրանի նախագահ ասել է, որ ինքը անընդունելի է համարում մեր տարածաշրջանում սահմանային փոփոխությունները, եւ բոլոր երկրները պետքա ունենան իրենց ինքնորոշման իրավունք, ու պետքա մենք հարգենք նրանց իրավունքները։ Սա ինքը մեջ բերել այն ֆոնին, որ Ադրբեջանը ասում է, Հայաստանը ուզի թե չուզի, մենք պետքա ստանանք միջանցք, եթե չտա միջանցքը, ճեղքելու ենք, մտնելու ենք ու բացելու ենք այդ միջանցքը։ Իրանն էլ ասում է, Ալիևը իր գլուխը պատին է տալի, Հայաստանը կուզի կտա այդ միջանցքը, չի ուզի չի տա այդ միջանցքը, եւ ով էլ կփորձի Հայաստանի տարածքից մի կտոր վերցնել, մենք դրա պատասխանը արդեն կտանք։ Եվ մենք չենք բացառում այն, որ եթե Հայաստանը իր ձեռքերը լվա Ռուսաստանից փոխադարձաբար, ինչպես էսով Ռուսաստանն արել մեր հանդեպ, Հայաստանը կունենա Իրանի նման աջակից, ոչ թե աջակից, որ միասին գնանք Բաքուն գրավենք, այլ միայն նրա համար, որ Հայաստանը ճիշտ է, Հայաստանը պայքարում է ազատության համար,
իր տարածքների համար, որոնք ճանաչված տարածքներ են, եւ իր պետության ինքնորոշման համար ոչ թե մեզ ստիպեն, ասեն չէ պետք այդ միջանցքը տանք, մենք ադրբեջանցներին ոչինչ չունենք տալու։ Կա Լեռնային Ղարաբաղի հարց, այդ հարցը կլուծվի։ Հայաստանի հարց, միջանցքի հարց երբեք չի եղել եւ չպետք է լինի, Ադրբեջանը Հայաստանով 1 մմ հող չպետք է ունենա։ Իրանի համար սա լուրջ խնդրեմ է։ Իրանք Հայաստանի համար կանեն ամեն ինչ, որպեսզի թուլացնեն թուրքական այս հարցակումը հայերի նկատմամբ, բայց այս ամեն ինչը իհարկե նաև պետք է կազմակերպվի Հայաստանի իշխանությունների կողմից, Հայաստանի իշխանությունները պետք է անեն ամեն ինչ, որպեսզի հասկանանք շատ արագ, ում ենք ուզում, որ մեր կողքին լինի, ով չպետք է լինի, եւ ինչպես օգտվել իրանական այս աջակցության տեսակներից։ Չգիտենք Իրանը կգա մեր տեղը կկռվի թե չէ, դա հաստատ այդպես չի լինելու, բայց այն փաստը, որ Իրանը հնարավոր է Ադրբեջանին այն օրը գցի, որ Ադրբեջանը նույնիսկ կարա Ղարաբաղը հետ վերադարձնի, դա փաստ է։ Իրանի գործողություններին Ադրբեջանը շատ լավ ծանոթ է, ինքը տեսավ Իրանը ինչ զորավարժություններ արեց։ Այն օրը կգցեն, որ Ղարաբաղից կհրաժարվի Ալիևը, որովհետև Բաքուն էլ կվերցնեն, ամեն ինչ էլ կվերցնեն, Ռուսաստանին էլ հաշվի չեն առնելու։ Այն, որ Ռուսաստանը այսօր մեր դեմ է խաղում, դա միանշանակ փաստ է, Ռուսաստանի Դաշնությունը հայոց ժողովրդի աչքից ընկավ այն էլ ինչ ձև, Ռուսաստանի հայությունը ուղղակի ապշած է, Ռուսաստանում ապրում է 2 միլիոն հայ, ու Ռուսաստանի իշխանությունների վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ երբեք չպետք է այսպես լիներ։ Մենք Ռուսաստանի կողքին կլինեինք ամեն ձևով, նույնիսկ Ռուսաստանի հարձակումը կարդարացնեինք Ուկրաինայի վրա, եթե Ռուսաստանը հարգեր Հայաստանի Հանրապետության իշխանություններին եւ ժողովրդին։ Նույնիսկ այսօր ընդդիմությունը, որը մեղադրանքներ էր ստանում իր հասցեին, որ ռուսամեդա եւ այլն, Ռուսաստանին ուղարկեց գրողի ծոցը։ Պատկերացնում եք ընդդիմությունը, որը ռուսամեդ էր եւ այլն Պուտինին էին պաշտպանում մարդիկ։ Ասացին հետեւյալը, որ ինչ վերաբերվում է հայրենիքին, ու մենք այսօր տեսնում ենք հապկը ինչ է անում մեր հետ, մենք գտնում ենք, որ Հայաստանը պետք է հապկից դուրս գա։ Հայաստանը հապկից դուրս եկավ, կա հետևանքներ, իսկ այդ հետևանքները չգիտենք ինչպիսին կլինեն, դրա համար կտրուկ որոշումներ պետք չի կայացնել, միապեսա ամերիկացին գա տեսնենք, թե ինչ է կարողանում անել։ Վստահ ենք, որ շատ են կարողանում իրենք հարցեր լուծել նմանատիպ ու այս հարցն էլ, եթե ուզենան կլուծեն։ Ինձ թվում է, որ այս հարցը լուծվելու է ամերիկացի այս բարձրաստիճան պաշտոնյայի այցից անմիջապես հետո, եւ Ադրբեջանը ամերիկայի կողմից ստանալու է շատ լուրջ պատասխան, բայց ամերիկայի այս գործընթացի տակից եւս դուրս գալա պետք, որովհետեւ ինչ որ փոխադարձ բան պետք է լինի, իսկ դա արդեն Ռուսաստանը հաստատ իրեն լավ չի զգալու։